Սյունիքի կաղնուտ գյուղի բնակիչ 33-ամյա Արտյոմ Ստեփանյանն է, ներկայացնում է ոստիկանությունում հայտնվելու պատճառը։ Երեք շանցած օրը աներոջս հետ վիճելով փորձում էի, որ նրան վախեցնեմ, բայց մի քիչ ուրիշ բան ստացվեց։ Մի քիչ ուրիշ բանը երկու կրակոց է, որոնց հետևանքով աները որովայնի հրազենային վնասվածքով տեղափոխվեց հիվանդանոց։ Կապանի քրեական հետախույզները բացահայտեցին հանցագործությունը, եկավ դեպքի ժամանակագրությունը վերականգնելու հերթը։ Տունը կանաց է ստեղ։ Ստեղ կանաց, ես իմ դիրքն եմ այն դե։ Ճիշտ է, դա։ Ներքևի սենց եկա, հարացան ձերս այս ձե։ Եկա, սենց ֆռացի, ինքը կանաց է։ Հա, այստեղ կանեցի։ Ասի, վանարա խոտը թափեք, իզի հավայի պատմությունը մի սակ է։ Ինքը հարամարական իր ձևերով։ Դեմ, ես եմ ստուց ընդ ներքի բահի միշտ նպատակ։ Վախեցնելու նպատակով ոչ նպատակը։ Դիքը, դիքը ճիշտ է։ Այսինքն էլ։ Հետո։ Հա, դա քանի որ մեծ փորձություն ունեմ կրակելու, հաստատ համոզ ոչ էի, որ ստուց ընդ մաներ շեշմը ոչ բան չի անում։ Ստուց ընդ մի հատ արեցի կրակի, ինքը փորից բռնեց։ Փորից բռնեց, բան, վայ, մայ, ու գնաց դեպի տուն, ասի մոտ նայեմ տնամ, ու չի կպել։ Հետո։ Ճանաչելով նրա խորամանկության նշանը։ Եկա նայի, արուն չկար։ Մի կաթիլ ընդամենը արուն տեսա։ Սա նայեցի ուշադիր, նայեմ տնամ, արուն չկա, բայց ինքը դերասանաբար աղվեսավարի, հա, էլի գնում է այ աշալուս։ Հետո։ Հետո դու սկսեց հայոյել, մայոյել։ Ուստեղ ես եկան։ Հա, ես ինձ հողին նայեմ, ո՞նա տնամ, ասեմ, ոչի կպե իրան։ Նայեմ եմ, տեսա, բան չկա, ասեմ, դե հայոյանքի պատասխանը դա ստուց։ Մեքենան այնտեղ կանաց։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, քննությունը շարունակվում է։